Քանիս քննարկում է սկսվել է մի բան էլ էլի պարոն Մանուկյան, ես երեկ ձեր հետ խոսեցի, մենք ուզում եմ հասկանալ, մենք փողոցներ որպես այդպիսին ճիշտ հասկացա, որ չունենք գրված, որ ամենօրվա ռեժիմով է մաքրվում, ու գրված չէ, բայց ձեր մոտ կազմակերպչական մասով ունենք այդպես բան։ Այո, պարոն քաղաքապետ, կազմակերպչականը մի հատ խնդրում եմ այդ ցանկը ինձ տալ, պարոն Սաֆարյան, պարոն Կարոյան, այն, ասենք, իմ համար պարզապես անհասկանալի է, էլի Սարյան փողոցով քայլում է, այդտեղ սրճարաններն է, մարդիկ են, հա, հենց իրանց մոտ է, այդ մայթի վրա, կեղտի մեջ կորում է, չհաշված են կանաչապատ տարածքը, տես բորձուրային թփեր ա դրած, տես նստողները երևի ծխում են ու գցում են այդ կանաչ տարածքի մեջ, էդ էլ ա տես կեղտոտ էլի։ Մենք ունենք համապատասխան ավականու որոշում, որ իրենց դիմացը իրենք պետք է բարեկարգեն։ Ու այդ ոչ մի տնտեսվարող այնտեղ նորմալ չի խնամում, բացի մի երկու տնտեսվարողից։ Ինչ որ բաներ կա չորացած, տենց մնացել է։ Պարոն Սաֆարյան, խնդրում եմ մի հատ բոլորը առևտրի մեր գործընկերներն են, մի հատ իրենց ծանուցում ուղարկենք, հասկանանք ինչ են անում, էլի։ Կեղտի մեջ ակորում, այլի ամոթը պարզապես։ Ու իրանց հաճախորդներն են դե նստում, փողոցը կեղտի մեջ կորացա, մայթը։ Ու կանաչ տարածքներն է հետը։ Երևի գնանք Սարյան կուրակում, Սարյան փողոցում է մի հատ շաբաթ ուրականենք։ Լավ, շատ բարի, այդ նույնպես որպես հանձնարական, նաև վարչական շրջանի ղեկավարներ, անձրևները եկել են, կանաչել են, և ձեր կոմունալ վարձությունները, քանի որ շատ հաճախ են տենց փողոցներով ման գալի, թերությունները նկատում, նաև մի հանձնարական, որտեղ որ նկատեմ, որ նշանները, ճյուղերը փակել են, արձանագրեն այդ տեղերը, կանաչապատման հոակ, զբաղվեք այդ հարցով, որ նշանները ազատեն, Հայկ Սարգսյան, պատասխանատվությունը դուք եք այդ ամենի։ Հանձնարականը ձեզ։ Շատ բարի։